Հայաստանի մեր հաղորդումը սերիում դնցիրներ եւ ինչպես փոխանցած էինք ցեսի եւ մեր ստուդիոներս ներս մեծ ուրախությամբ հյուրընկալենք Վերաբադվելի Նշան Բակալյանը, որ ծերներ հայավետարանական եգեցներու գետոնի ընդհանուր աշխատանքներու համագարկողն է։ Բարի եք, ինչպես է։ Շնորհակալ։ Ընդհանուր չէ, բայց որոշ եգեցական գործերուն համագարկող։ Բարի եկածեք, ինչպես եք։ Բարի տեսանք։ Շնորհակալ ենք, որ ընդառաջեցիք մեր հրավերին։ Մենք այսօր պիտի խոսենք հայավետարանական եկեղեցու 175-ամյակի ուրեմն մասին, որուն 175-ամյակը նշվեցավ անցնող շաբաթներում, պաշտոնապես նշվեցավ, եւ մենք մանրամասնություններու մասին պիտի ընդհատառնանք, թե ինչպես նշվեցավ, ովքեր խոսքան եւ որքան կարեւոր էր, որ այդ ծերնար կտեղի ունենար, բայց երևի հարմար արիթն է, որ քիչ խոսիկ դուք պատմականը ներկայացնեք մեզ ընդհանրապես հայավետարանական եկեղեցիներու մասին, թե ինչպես հիմնված է, ինչպես է սկսած է, եւ հատկապես լիբանանի մեջ, ուրեմն ինչպես ասած է լիբանան։ Սիրո, ես կուզեի նախ մեր միության կողմեն, հայավետարանական միության կողմեն մեր ցավակցությունը հայտնել հայ ժողովրդին Հայաստանի մեջ մանավանդ այսօր, որովհետեւ սուքի օր հայտարարվեցավ գրագիորվա պայքյումին համար։ Այսօր եւ վաղը։ Եվ մենք ևս մեր ցավակցությունը կհայտնենք զոհերուն, ընտանիքներուն, եւ մեր աղոթները կբարձրացնենք Աստծո, որ մխիթարվին, որ վիրավորները փուժվին, եւ որպեսզի քննարկվի, թե ինչպես պատահեցավ Աստծո եւ արդարությունը նա։ Միշտ այս է մեր աղոթքը, մեր փափակը։ Իսկ անցատարնալով հայավետարանական եկեղեցին պատմությունը, որ 176 տարվա եկեղեցի է, թեպետ այս տարի 175 տարին նշեցինք, պիտի նշվեր անցյալ տարի, բայց պայմանները հարմար չէին, այո, ուրեմն այս տարի նշվեցավ։ Հայավետարանական եկեղեցին ձնավ Կոստանդնուպոլսո մեջ 1846-ին, հուլիս 1-ին, և այս տարվա ամյակը արդեն հանդիսությունը հուլիս 1-ին տեղի ունեցավ Երևանի մեջ։ Ծնունդը տարբեր պատճառներ ուներ, պատճառները մեկը այդ էր, որ արդեն ընդհանուր հայության մեջ զարթոնքի շրջան էր 19-րդ դարը, քրական, քիտական, ամեն մարզի մեջը նոր շունչեր, նոր գաղափարներ կմտներ, և անշուշտ բնական էր, որ հայաստանյաց առաքելական եկեղեցի մեջ նույնպես պիտի լար։ Եկեղեցին ծնունդ առավ հայաստանյաց առաքելական եկեղեցին ծոցեն, և մինչև օրս կգոչենք ձայն որպես մայր եկեղեցի։ Այդ ադենվա թերևս ղեկավարության որոշ հսկայնությունը պատահեցավ, որ նզովակիր կրվեցավ, և ուրեմն այդ մարդիկ, որ ավելի ավիդերանամետ, ավելի այդ շեշտերը բուզեին թնել իրենց գրոնական արտահայտություններում վրա, կազմեցին ուրույն եկեղեցի, որ վերջը պետական ճանաչում ունեցավ, և մինչև օրս անշուշտ գոյություն ունի, ունեցավ բավական մեծ ծառայություն, մանավանդ կրթական իր դպրոցներու ցանցը շատ-շատ տարածվեցավ, և շատ-շատ էր այդ ավիդանական դպրոցներուն մեջ, դպրոցներ և քոլեջներ և համալսարաններ, իրենց կրթություն ստացան, և ուրեմն հայտնի եղավ, որ այս ավիդանականները շատ կարևոր մաս կկազմեն ընդհանուր հայության։ Այսպես եղավ ծնունդն էր ասիգա, մինչև մեծ եղերն, այո, մինչև մեծ եղերն հասանք հոն, ուր որ անգեր ետքը պիտի այլևս հաստատվեր տարբեր քաղուտներու մեջ, տարբեր երկիրներու մեջ, որովհետև ցեղասպանութեն են ժողովրած մեր ժողովուրդը, ամեն ինչ իր հետ վերավ, շատ չիտակե, թեպետ մեկ մասը, միայն մեկ փոքր մասը, և այդ փոքր մասերը, որ եվ որ պաղտադես թիվերը, եվ որ պաղտադես հազարավոր դպրոցներ Օսմանյան գայցության մեջ, և հիմա չենք կրնարսել, որ հայրուրավոր կա,
բայց շատ մեծ էր կորուստը, բայց հաստավեցան եւ աջեցան Լիբանանի, հատկապես Լիբանանի Սուրիո մեջ։ Սուրիայեն Լիբանան, որ գետան որ Սուրիա ավելի սկսվի եդ կը Լիբանան, եդ Osmanian gasucham mes 4 avdernakan miutyun gar 4 4 miutyun inchpas kelavateli ayo yerav yete pani kharpeti miutyuna lav arevelyan shorchan anjust Hayastan al gar hayrtanakan yeketsner kharpeti miutyun giligo miutyun getroagan turkyo miutyun yev titanyo miutyun չորս միություն, այդքան շատ եկեցներ եւ կառույցներ կային, հաստատություններ կային, այսինքն իսկապես եւ որ բահմը գնաց եւ մտածես թե որքան կորուստ եղավ, բոլորիս ամեն իմաստով եկեղեցական, գրոնական, դպրոցական, գրթական, ամեն իմաստով կորուստ եղավ, այո, եւ եղավ մեկ միություն միջին արևելքի համար, Սուրիա, Լիբանան, Եգիպտոս, Թուրքիա, Հունաստան, Գիբրոս, Իրաք, Իրան։ Անոր վրա ավելցավ, քանի մտասնյակ տարիներ առաջ, Սիդնի, Օսթրալիա եկեցին մեր միջան վրա, որովհետև գլխավորաբար հալեբեն կախտող հայեր են, ուրեմն ամեն հարազատ կապը մեր միջան հետ է, ուրեմն այսպես, 7-8 միջուն մեր Սա ուղագի առաջին բանը, առաջին դերը, որ հասան, այսինքն Սուրիա Լիբանան էր, իսկ երբ տարածվեցավ աշխարհի տարբեր երկրներում, մեջ ինչպես կգարցեք, այստեղ են ելան Միացյալ Նահանգներ, տարբեր եվրոպական տարբեր քաղաքներ, եւ Հայաստան, գարժեք գիտնել Հայաստան ինչպես եղավ։ Արդաքախտը նախ Սեմվոր Սպիրկին համար, արդաքախտը սկսավ ցեղասպանությունն առաջ, երբ որ մարդիկ ուսումի համար գերթային Եվրոպա եւ Ամերիկա, բայց շատ քիչ թիվով, իսկ Համիդյան չարտերեն բավական մեծ հոսանքը սկսավ, հետո 1915-ի չարտի պատճառով ուղղակի Օսմանյան գայսութենեն վերապրողները կացին Եվրոպա, ընդհանրապես Ֆրանսա եւ Ամերիկա, որ թե New England, այսինքն Worcester, Troy, New York, այն դեղերը, որ տարբեր արդյունաբերական բաներ կային, խորձի կարելիություններ կային, հոն խմբվեցան, և Կալիֆորնիա, գլխավորաբար Ֆրեսնո, այսպես զարգացավ, և տարածվեցավ նաև Հարավային Ամերիկա, և նաև ուրեմն Թեպի Հայաստան, հիմա թեպի Հայաստան չսեմ, որովհետև 19-րդ հարու սկիզբը, 19-րդ հարու 1828-ին սկսյալ հոն ավետարանական աշխատանքների թապակմը, որ ավելի զարկանան մտքով և հավատքով և ձևով մը օգտակար եղան, որ այդ հայերը այդ ձևով ասենք Սուրբ Գիրքը գարին Բազելյան, այսինքն Սվիցարիայեն միսոնարներ գտնված են Կովկասի մեջ, գլխավորաբար Շուշի շրջան, Շուշի, այդ ձևով զարգացավ ավդանական եկեցին, բայց քանի որ այդ ադենվա քաղաքական հարցերում ավելի սրած էին, իրենց կործը ծկած էին, բայց մնաց ավետարանական համայնք այդեղ և ավետարանական թպրոց, որ վեջը կոցվեցավ, բայց միշտ ալ գար ադոր նշույլը։ Շատ լավ, մենք որ գխոսինք ավետարանական եկեղեցվո մասին, հատկապես եթե որ այդ հանքրվանին ցեղասպանությունն են, եթե մեր միտքան հասկաց միսիոնարները, որ հիմա արդեն ձեր խոսքի մեջ նշեցիք, որովհետև մեր ուրեմն մեր ժողովրդի զավակներ, անոնք որոնք
ճողովրած ցեղասպանության մարդկապես որ հավաքման իմաստով եթե բիլի խոսինք միսիոնարները մեծ դեր ունեցան որ անոցներու թե հիմնումի աշխատանքի մեջ թե հոգադարության մեջ եւ մինչեւ երկար տարիներ այդ ուրեմն որ անոցներու կամ այդ որ հավաքման աշխատանքի մեջ մնացին իրենց շնորհիվ այսօր մեծ ցիգով ընտանիքներ իրենց նաեւ յետքը գտան իրենց հարազատները այդ միսիոնարներու շնորհիվ նաեւ ապրեցան գոյադեվեց Ավիդանանական ոչ հայ միսիոնարներ նաև ունեցան իրենց ծառայությունը ատկեվեջ և շատ մեծ օրինակ է այն ջարը, ինչպես միսիոնարները օգնեցին, որ հոն այդ հայավանը զարգանա և ուսումով և ընդհանուր կազմակերպության իմաստով. Միսիոնարները ասեմ, որ այո, կարելի է ասել, որ գամավորապես միսիոնարները գերթային և կցկեին իրենց երկիրները, բայց անշուշտ իրենք կազմակերպություններ ունեին իրենց ճերմակին. Այնպես վճեր, որ այսինքն մանավանդ եթե նյութական բիլից ասեն, հովանավոր այս իմաստով մարդիկ կային, որոնք հովանավոր էին իրենց աշխատանքը, բայց իրենք ինչ որ էին, համավոր էին և երբեմն իրենց կյանքին քնով։ Կյանքի քնով, այո, վտանգի են տալվեցին իրենց կյանքը, որպեսզի կարենան այդ որբերը հավաքել մեկտեղել և նաև դաստիարակել իրենք։ Այո, այս բոլորը շատ կարևոր է անդրադառնալ, որ մենք չսկանք, որ ամեն ինչ մենք մեր ձեռքով արինք։ Երբեմն այս բանը ունինք, որ կարծես ուրիշներ բամը չեն դված մեզի, մենք միայն մենք մեզ հիմա մենք մեր ուժերում վստահեցանք, այո, և այդ աշխատանքին մեջ նաև մենք մեծ թերագադարություն, ասենք մենք կրցանք ոտքի ելնել, բայց գային, այո, անցեր, գային մարդիկ, որոնք իրենց ներդրում ունեցան, օժանդակեցին, այդպես է մեկ ձեռքով ձապ չես կրնազարդել, չէ՞, զարդել, չէ՞, զարդել, չէ՞, զարդել, չէ՞, որ հայ, ասենք, որ պահավակի իմաստով, որ հայեր ալ աշխատեցան, ինչպես միսիոնարներ, հայեր աշխատեցան։ Օրինակ առնելով հավանաբար։ Օրինակ առնելով և նաև անշուշտ իրենք նույն դեսիլքը ունեցան, որ այս ցեղասպանության ճողոպրած մանուկները պետք է իրենք պատասպարվին և սնուն պետք է դրվի և պետք է դասիրակի։ Դե ֆիզիկական, դե հոգեկան։ Ունինք երկու շատ կարևոր օրինակներ Հալեբի մեջ, վերաբերելի Հովանես Էսկիջյանը և վերաբերելի Ահարոն Շիրաջյանը, և այդ վերաբերելի Շիրաջյանը ուրեմն մեր այս տարվա տոնագադարության ադեն թատրոնն ալ ներկայացվեցավ իր կյանքի մասին, հայրիկը վերնակրով պատմական թատրոնն էր, շատ-շատ հաջելի էր, և ինքը գսեմ, որ 20 կամ 30 հազար որ խնամած է իր հաստատած որպանոցներում մեջ։ Շատ լավ, մենք երբ որ գխոսինք հավետարանական եկեղեցներում մասին, ինչպես մեր միտքը գուկա ծարայասիրությունը, մեր միտքը գուկա բաշտամունքները, մեր միտքը գուկա աղոտքով նաև մեր կյանքը ապրիլը։ Այսօր եթե պիտի հավետարանական եկեղեցներում մասին մենք ծանոցում չենք, մենք բազմապես կբացատրենք, որովհետև 175 տարվան պատմություն ունի այս եկեղեցին։ Լավ, մեզ ինչ կրնակսեր իր խորհրդի մասին, այսինքն այսօրվան պայմաններում մեջ 175 տարի առաջ եկեղեցին նույն եկեղեցին է պատվելի։ Հիմա իր հիմնական արժեքները նույնը մնացին։ Բայց, այո, թեև դժվարություններով, այո, այո, ասենք գլխավորը այդ հոգևոր կյանքի կարևորության մասին է, կարենալ Աստծո խոսքը, Սուրբ Գիրքը, Աստվածաշունչը կարդալ իր հասկացած լեզվով, և արդեն մեծ ծառայություն բերավ ընդհանուր հայության, երբ ի աշխարհափարի թարգմանությունը ձեռնարկեց միսիոնարներու օգնությամբ, բայց վերջը հայաբնականը ինք վերահսկեց այդ գործին վրա, որ մեր հայ քրականության, արդի քրականության շատ կարևոր թերք խաղա, այդ աստվածաշունչի կարևորությունը մնաց, անձնական հավատքի կարևորությունը մնաց, անձնական աղոթքի կարևորությունը մնաց, երկրորդ գրթական իր առաքելությունը, որը սկիզբենի վեր ուներ, որ գրթությունով հայ
մարդը կզարգանա։ Մեր նախկին հայտնական միության նախկին վաստակավոր նախը գրթական գրթը անց որպես հավատացյալ եւ իր հավատքի մեջ ամուր որպես ավետարանչություն անել եւ որ աշակերտուք մարդ ալալու եւ հայ մարդ ալալու արժեքներ դարիներու վրա այդ աշխատանքն է շատ կարևոր է հայ վերանական եկեցին համար եւ կշարունակվի կրթական։ Այսպես է եկեցի մեջ որ այդպես հունդը գծանվի եւ որ գմեցնա անպայման կնկատենք, այսինքն կնկատվի ազիգա իր կյանքի մեջ որովհետեւ դաստիարակություն է։ Ընդհանրապես դրոց այդպես է արդեն։ Երրորդ արժեքը որ սկիզբենի վեր կա նորեն կապած է նախին սածիս հետ որ իր քրական եւ մշակութային աշխարհը գլխավոր ապար քրված խոսքը ես հրադարակչական մեծ բան ունի այո մեծ ներդրում ունի հրադարակչական եւ քիշկեր եւ բաշկերաթերթեր եւ թերթեր հրադարակել եւ իր խոսքը արդահայտել այդ թերթերու միջոցով ասիկա երրորդ կարևոր արժեքը որ մնաց այս տարիներու ընթացքում չորրորդն ալ փարիսիրական Ուրբ որ գարիկ կա, եվ որ մարդը անոթի է, ինչ պիտի ասես իրեն, եթե չի գերագրես նախ իրեն։ Հարիսիրական աշխատանքը, ինչ որ շատ ագնհայտ եղավ ցեղասպանության հետո այդ տարիներում, վերագազմության այդ տարիները, 20-րդ դարու, եւ դժբախտաբար կամ ասենք որ բնականաբար կշարունակվի մինչև այսօր։ Եվ ունենք ինչպես մեր միասնական աշխատանքներ ունենք հայ առաքելական եւ հայ կաթողիկե եկեցներու հետ։ Մենք ծերանոց ունենք հոս հալեպ, մենք ունենք ընկերային ծառայության կեցոններ եւ ընկերային ծառայության միություն գործակցինք այդ փոթորին հետը եւ անշուշտ նաեւ աշխատանքներ ունենք ինչպես Հայաստանի մեջ մեր միսիոնարական թևին միջոցով հայ ավտանշական ընկերակցության միջոցով որ հսկայական աշխատանք կնա այո այո հիմա այս վերաթանով օրվան ասենք եթե այսօր պիտի խոսենք այսօր հայաբնական եկեղեցու թիմակրաված մարդահրավերները գդարբեր ինչ է անցնող տարիներում մարդահրավերները եթե մենք մեր մասին պիտի խոսենք վարվելի պալանի մասին փոխվեցան չէ գդարբերին մասամբ կնմանին ընդհանուր հայության դակնակերպը միևնույն դակնապներն են։ Այո, այո, հայոց դակնաբը, եգերեցու դակնաբը, դակնաբ է, չէ՞։ Ժողովրդին դակնաբ, ասին դակնաբ, այ ինչ որ անցյալին, ասենք, գդար, անցյալին գդար պայլի, այն է, որ այս անցյալին նույն դակնաբները գային, բայց թիվի շատ ուժում կար։ Այսօր նույնը եղան, գդարնակ միշտ նույնը եղան, մարդուժի բագաս։ Այդ տանակը բավական մոտեցած է ոսկորին եւ շատ ավելի կսկանք թե օրինակ պատրաստ առաջնորդներու բագասը հասուն մտածողության բագասը Քիչ մի եկեղեցի են հերացած ժողովուրդ քիչ մը գսենք մենք հիմա քիչ մը ասենք այ եւ ասիկ շատ գծավին ասելու որ մեր մշակույթեն եւ ինքնութեն են հերացած այս մարդահրավերները կան եւ միշտ մեր աշխատանքը այն է որ մենք որպես հայ պիտի մտածենք լայն բայց նաեւ հերադես պիտի առնանք եւ պիտի մտածենք թե այսօր եթե պետ եղավ այսինչ անել շարունակ եթե շարունակենք այսպես թեի ուր դիտանի մեզ ասիկա կարևոր է որ մենք միայն մտահոգությունը աբակայի նկատմամբ պիտի ասենք միշտ պիտի հասկանանք ադիգա որ ուր գտանի մեզի այս մտահոգությունը ուրեմն թերևս բետ մեր բետ դեսիլք ունեցող մարդիկ են եթե դեսիլք ունին որ մենք այո դժվարություններ ունենք այսօր բայց պիտի նայենք հերուն պիտի բահենք պիտի գերագրենք մեր շուրջիները, բայց նաև քիչ մը հունդ պիտի բահենք, որ ծանենք, ապակայի համար, բարդես պիտի ծանենք, եւ մարդիկ կսեմ, որ չէ անհույս է, կարևոր չէ։ Ադամ չեք գնա, եթե ադվեսը լար, այսօր
Animaste voch amen gorz animaste tarna. Այո, ճիշտ։ Ուրեմն այս հարցերը դակնապները մեր միջան մեջ կսկանք, մեր հայրենական եկեցի մեջ կսկանք եւ կցավակցին կալ նաեւ ընդհանուր հայության հետ այս բոլոր բաները։ Այո, շատ լավ։ Վերադառնալով 175-ամյակին, ինչպես եղավ դե որոշ տեղեկություններ տակ եւ այդպես էլ փագենք մեր այս մանզրույցը։ Շատ սիրով, թերևս ասեմ, որ այդ 5-րդ արժեքը կա, որ այս տարվա ձոնակատարությունները ավելի շեշտեց, անալ այդ միջեկեցական էկյումենիկ հասկացողություն։ Հիմա խնդրություն եղավ հուլիս 1-ին, շատ լավ էր, շատ հաճելի էր, Արամ Խաչատուրյան Եվ երկչախում պետական նվակախողով երկչախումով։ Միջոց Հայաստանի մեջ աշխուժ է հայվետարանական։ Հայվետարանական եկեցին աշխուժ է, այո, ինքը անշուշտ, որ երաշտական բաժինը անշուշտ, մենք շատ ուրախ էինք, որ մեր լիբանահայ զավակները մեկը Վարդան Հակոբյանը խմբավարեց, կարծեմ արիթոն որ դիպանանահայ հարազանուտ արվեստագետ, որ պրագի, երկացարիչուն են, բայց ամենին հետաքրական և կարևոր բաժինը խորին ինձ համար այդ հանդիսության այդ էր, որ ողջունի քիրեր ներկայացվեցան, թե կարիքի մեր այդ օրվա կրկույթ վերապար հայրապետին կողմեն, թե ալ Գրիգոր Պետրոսյանը անալ կիրմը ունի այս կրկույի մեջը, և նաև Եվասի հատկանշական է, Օլսո պատրիարք Սահակ Մաշալյանը օրհնության կիրը ղրկեց, ինչ որ ձևով մը գեղեցները իրարու հետ այդ կորձակցությունը, որ այդտեղ նզովակիրով սկսավ 1946-ին այսօր օրհնության քիրով գշարնակվի, գնթանա։ Ուրեմն հանդիսացրահը անշուշտ լեցուն էր, շատ լավ էր հայդակիրը, և անշուշտ տարբեր անցերալ խոսկարին, տարբեր միություններ են, և հայ-ավդանանչական ընկերացության կորձաթիր տնօրենը պարոն Սավեն Խանչյանը ելույթ ունեցավ այդտեղ նաև իր ողջույնի խոսքը ասելու։ Հաջորդ օրը, հուլիսի 2, համակամար եղավ, տեղի ունեցավ Երևանի եկեցիի մեջը, գրական և աշխարական իր երիտասարդ ներկայացիչներով քննարկելու այսօրվա մարտահրավերները, մեկ օրվա համակամար էր։ Նույն ադենալ այդ օրը մեկ շաբթի օրվա կամ 8 օրվա երիտասարդական համակամարը սկսավ, և 170 գարձեմ երիտասարդ հավաքվեցան, այդ մեր 5 միություններ են աշխարհի վրա, և հոն թե Հայաստանի ծանոթացան, թե ալ հոգևոր համակմար ունեցան հանկավանի մեջը, և նաև քննարկեցին այս բոլոր նյութերը, և պաշտամունքի ժամեր և ընկերային բահեր ունեցան։ Հաջորդ օրը, հուլիսի 3, եղավ պաշտոնական 175-ամյակի պաշտամունքը Ստեպանովանի մեջ, հյուսիս կացինք, բոլորս շալգվեցանք, հյուսիս կացինք, և հոն հայ-ավդանանչական ընկերակցությունը ընկերային ծառայության Գետրոն նորակառույց, Գետրոն բացումը ըրավ, ճիշտ եկեցին գից շենք մնե, այդ օրը շատ լավ արիթ մներ, իսկ ատկե վերջ անշուշտ երիտասարդական համակմարը շարունակեցավ։ Այդ շաբթվա մեջ ալ իմ նախավես ասած հայրիկը, թատրոնը ներկայացվեցավ Երևանի մեջ, Վրապատրիչ Հիրաչյանի ծառայությունը ներկայացնելով, անալ շատ հաճելի բաժին էր, այսպես նշվեցավ։ Հիմա ուրիշ բան մնալ, կարծեմ կարևոր է ասել, որ ինչու հոս Լիբանանի մեջ նույն նշումները չեռան։ Ես պիտի հարցնեի ուրիշ ձևով, պիտի հարցնեի, որ հոսալ պիտի ըլլա, թե վաշտոնական վերջացավ միան Հայաստանը։ Ուրեմն, այսպես ասեմ, մեզ մովը սկսավ,
մեր 175 ամյակը անցյալ տարի էր եւ մեր նշումները անցյալ տարի էինք մենք ունեցանք անշուշտ վիճակները դարբեր էին լոկդաուն եւ այլն խնդիրներ կային մենք արցանց պաշտամունք ներկայացվեցավ մեր միության նախագահ գրապատերի Մրիչ Կարագյոսյանը պատկանդվավ մենք արցանց երջախումբ որ ես արմիսի երջախումբի խմբավարն եմ կորձերս մեկն է անորմալ ինչպես ասեմ արցանց երջախումբ կազմեցի եւ նաեւ երկեցինք ասիկա մեկ կորձնիչն էր երկրորդը որ ըրինք անցյալ տարի մեր հայաբնանական եկեցվով գլխավոր արժեքներին ներկայացրինք մեր social media-ի միջոցով եւ դպեցիալ այս պաներ աստերը որ պատրաստեցինք եւ այս ձևով մենք գրցանք նշել այս անորոշ վիճակներում մեջ թե ինչպես պիտի ժողովուրդը գիտնա որ հայաստանյան եկեցին հայաստանյաց ավետարանական եկեցին իր ամյակը կտոնի այս տարի ալ քանի մը կորձնիչուն ունեցանք թատրոն մը ներկայացվեցավ դեր Մեկրոնյան սրահի մեջը բոլոր ժամանակներու քիրկը աստվածաշունչի կարևորության մասին եւ երջախումբի ելույթ ալ եղավ քուսան երջախումբի կողմեն արմիսի երջախումբի միասնապար նորմալաշի հայտարարեն եկեցի մեջ այս ձևով ուրեմն ասենք որ մեզ մոտ մենք լիբանանը նշեր է արդեն 75 ամյակ հրաչատեմ ժողովուրդ այո այո շատ լավ պատվելի շնորհակալ ենք մենք կշնորհավորենք 75 ամյակը եւ հայաբնական եկեղեցու պիտի մաղթենք բարեբեր օրեր պիտի մաղթենք որ օրերը այնքան լավ ըլլան որ ոչ մեկ դժվարություն ունենան եկեղեցու շուրջ գարենան համախմբել իրենց երիտասարդությունը նաև ասենք որ արիտ լավ որ ամեն մարտալ գարենա այս ձևով ես կարողանամ որ ամյակներ նշել նաև ուխտի վերանորոգման այսպես քիչ ավելի արիտ մնա որ մոդենանք եկեղեցու հույսով ենք որ արիտը այսինքն 100-ը 100 գոկտակորձվի եւ այդ նպատակին գծարայե հաճոյ աշխատանքներում արի երթ անգամ եւս շատ շնորհակալ եմ բոլորիս հաճողություն Սելյուն ընտիվը մեր զրուցակիցներ վերաբատվելի նշան Բակալյանը, շնագալչուն ծերուն ընտրության, ծանյաղորդավար Նատալին և կևոյին կամերաներու ետին, ծես է տերգուրին և ծտեսությում։